Գտնվելով Վրաստանի սահմանամերջ մեր գողտրիկ անկյունում, մեզ թվում է, թե կտրված են կարտակին աշխարից, սակայն դա բոլորովին էլ այդպես չէ։ Մեր շրջանը զարգացած է բազմաթիվ մարզաձևերով, որոնց թվում Կյոկուշին կարատեի մարզաձևն է։ Սա է զախված տեխնիկա, նրան մեգին է Կյոկուշինի բախտիկներն է, շատ ուտ, միատաց։ Սա եթե ուզենային դիզայն է կամ վերին է, ձակ եմ գնաստի։ Սա գնաստ բերնի պարկի։ Մարզիկ ում հետ մեզ հաջողվեց զրուցել ծնդով Նինոս Մինդայի կատնատու գյուղից է, նա Սամվել Դարպինյանն է, ով այսօր բազմաթիվ միջազգային մրցանակների դափնեկիր է։ Դե ես կարող էի ասել, որ այն ավելի շատ երևի գենային է, որովհետև մեր ընտանիքում բոլորները շատ սիրում են սպորտը, ես նման նույնպես շատ եմ սիրել սպորտը ու զբաղվել եմ հենց սպորտով սկզբից, մեր ժամանակ ֆուտբոլն էր, երազում էի ֆուտբոլիստ դառնալ, բայց վերջը ստացվեց, որ դարձան Կյոկուշինի կարատեի մարզիչ և սպորտսմեն։ Դե այս դիպլոմները, ասենք այդ դրա արդյունքն են, բայց իմ ամենամեծ երազանքը եղել է կյանքի հենց սերբոտի առաջի սարին, ոնց ասում են, առաջի սերն է, սա իմ կյանքի երազանքն է եղել, որին ես հասել եմ այս, սա է առաջի սերբոտի, որ իրա սերտիֆիկատը առաջի անգամը ստացել եմ ու ծրահին մեկտեղ նաև դարձել եմ միջազգային ֆեդերացիայի անդամ, սա է դաստավորենյան, որ ստացել եմ հենց ICAO օրգանիզացիայից, համաշխարհային օրգանիզացիա է, ոչ մի ինտերնեշնալ Կյոկուշինկայ կարատե օրգանիզեյշն, այդ բանով ICAO է կոչվում, սա է հենց յոդա միության անդամ է, ու ստեղ կա սիրա, Ռուսաստան, ասենք վերցնեմ ձեռքս, սա Հայաստանի կողմից տված ICAO կարտն է, Հայաստանի ֆեդերացիայի անդամ է, սա ինչ վերաբերվում է Համսև Գոդինը, փաստաթուղթները, որ համապան Դաստավրենյանն է, համ միջազգային անդամից, սա ICAO կարտաշքանը հենց Մացուի ստորագրությամբ, որը համաշխարհային ֆեդերացիայի անդամ եմ և իրավունք ունեմ համարձելու, համարձվելու, իսկ սա ստացել եմ Ռուսաստանում, ոչ միայն Կյոկուշինի, նաև մարտահրավերների միության անդամ, լրիվ կոնտակտային, որ մեջ մտնում է Կայդինը, Մայդինի, ոչմ այնտեղ, որտեղ որ մարդ առանց կանոններ են, ու ամենակոշտ մարտահրավերներ են, խոսքին դրա մեջ մտնում է մարդ առանց կանոնները, Մայդին, Կայդին, երաշխիքն է, բոքսն է, կոնտակտային մարտահրավերների մասն է խոսքը, ու դրա անդամն է, որ հետագայում ասենք կարող եմ ես ինքս մասնակցել, իմ երեխաներին շատ հեշտ կլինի մասնակցել այս մրցումներին, այսինքն առանց որևէ ծանր փորձություններ անցնելու համար կարող ենք կոնտրակտը կենքել հետները ու երեխեն, ասենք Հայաստան չեմպիոնը, Վրաստան չեմպիոնը ու ուզենանք մասնակցել Կայդինին ու ասենք խնդրեմ եկեք մասնակցեք ու հատու փորձություններ չեն անցնելու, երկար ճանապարհներ չեն անցնելու, չեն տանջվելու, հազար փորձություններ չի լինելու, մեր մրցում ու սա արդեն կարող են իրենց հետ նորմալ կոնտրակտներ, դաղավորներ գրել ու երեխեն կարող է հենց սպորտով ապրել ու գնա առաջ։ Երկար տարիներ պարապելով վարպետ Մուրադի մոտ նա ձեռք է բերել հմտություններ ու նրա երազանքն է եղել անցնել, ինչպես ինքն է ասում, իր վարպետի մարզական ճանապարհով։ Նրա մարզիկների չատերն այսօր նվաճել են պատվավոր հորիզոնականներ ու նրանցից կան այնպիսիք, ովքեր շարունակում են սպորտի բարձրագույն հաստատություններում։ Ինչքան ժամանակ է պարապում եք այս սպորտաձևը։ Արդեն մարզվում եմ 6 տարի Կյոկուշին կարատեով։ Ինչպիսի հաղթանակներ, մրցանակներ ունեք և ապագայում ինչ ծրագրեր ունեք։ Մասնակցել եմ շատ առաջնությունների, մասնակցել եմ Վրաստանի, Հայաստանի, Կովկասի առաջնությունների, դարձել եմ Հայաստանի չեմպիոն և ցկտում ենք Եվրոպայի և աշխարհի չեմպիոնի։ Իսկ մտադրություն ունեք շարունակելու ուսման մեջ այս սպորտաձևը, թե թողնում եք։ Չէ, շարունակելու եմ, մասնավորում եմ Երևանում և շարունակելու եմ այս սպորտաձևով, դեռ շարունակում եմ մարզվել։
6 տարի եմ մասնակցել Գշին Գյուղշին կարատեին։ Սիրով եմ գալիս, մասնակցել եմ 3 Հայաստանի առաջնության, առել եմ 2 տեղ եւ 1 առաջի տեղ, մասնակցել եմ Կովկաս, պարտվել եմ, որտեւ առաջի անգամ էի գնացել այնտեղ։ Սիրով եմ գալիս ու մեծ շատ նպատակներ ունեմ, որ հասնեմ աշխարհի չեմպիոն։ Երկար տարիներ Մոսկվայում պարապելով ունենալով մարզական կենտրոն, նա այսօր վերադարձել է հայրենի ջավախ, մարզական ոգով կրթելու վերջին իսկ պատանիներին ու աղջիկներին, բացելով խմբակներ Նինոզմին դայի տարբեր գյուղերում, այսօր նա ունի բազում չեմպիոններ։ Ընտանիքում մեծացնում է իր 2 որդիներին, Մոնթեին ու Դերոին, նրանք էլ սիրով են զբաղվում իրենց հայրիկի մասնագիտությամբ ու երազում են դառնալ աշխարհի չեմպիոններ։ Եկա, այսօր գնացի, դե իրանց հետ մարզվելով սպարինգ արեցինք, ես դրա համար շատ շնորհակալ եմ իմ հետ մարզվող Երևանում, որ մարզվել ենք, իմ ընկերներին, իմ սենսեին, Մուրադին, որ նենց էր պատրաստել, որ ես բացարձակ ոչ մի առավելություն, ոչ մի տարբերություն չունեցա, դաժե մեծ առավելություն ունեցա բոլորի նկատմամբ ու փոխվելուց հետո հանդերձարանում այնտեղ աշխատողը եկավ, հպեց ձեզ սենսե բիլով կանչումը, գնաց իրան կաբինետ, ասի լսում եմ ձեզ սենսե, բա մենք որոշեցինք, սյո, սրանց հետո մարզվես մեր մոտ, քեզ ոչ մի բան պետ չի, անվճար կլինի ամբողջ մարզումները, մենա մեր մոտ մարզվի, մնալու տեղը կտանք, եթե ուզում ես չունես մնալու տեղ, ետ ու սնվելը, ստեղ կարող ես սնվել, ու սնվելը կլինի անվճար։ Դա իմ երկրորդ կյանքի հաջողություններից մեկն էր, առաջի հաջողություններից մեկն էր, որ ես միանգամից այդտեղ ու ես մտածում էի արդեն, թե $100 ոնց եմ աշխատելու Ռուսաստանում, որտեղից եւ ինչ որ ամենամիս տամ մարզվելուն, ու տենց դարձավ, սկսեցի մարզվել։ Հետո անցավ մի տարի, ճիշտ ասած, այդ մի դան տեստին չմասնակցեցի, որովհետեւ կավազ եմ մրցումների հետ եւ այլն եւ այլն, նորից առաջի քյու հանձնեցի, նորից ոնց ասած, պատվիրժդատարի հետ առաջի քյու միջազգային կարգի հենց ճապոնացների մոտ, հետո նոր թուլադրեցին, հանձնեցի դան տեստ։ Հետո օգոստոսին միջազգային զբորում Անապայում այնտեղ հանձնեցի դան տեստը ու ստացա իմ առաջի սև գոտին, դա իմ առաջի երազանքն էր, որը կատարվեց, դա բոլորը շատ էր իմ երազանքը, ասենք մրցումները այդքան ինձ համար դժվար ու կարևոր բան չէ, ինչքան որ նպատակներ ունենալ սև գոտի, ասենք մրցումները ամենահեշտ բանն է, հելար մի բոյ, կրվար, իջար, վերջ, վերջացավ, բայց դան տեստը դա ահա որ շատ դժվար, 20 ռաունդ սպարինգ եմ արել առաջի դանակ, 20 կիլոմետր կրոս եմ վազել, 6 ժամ տեխնիկա ենք ցուցադրել, այսինքն գիշերվա ժամը 1-ին սկսվավ քնությունը, առավոտ ժամը 9-ին նոր վերջացավ, ու պատկերացու, այնտեղ հանձնում էին դիտը 300 հոգի մարդ, 300-400 հոգի մարդ, հանձնել էին 127 հոգի մարդ, որից մեկը ես էի ամբողջ աշխարհով։ Միգուցե մտածում ենք, որ այս տիպի մարզաձևերը վտանգավոր են մեր երեխաների համար, բայց այնուամենայնիվ առողջ սերունդ ու ամրակազմ մարտիկներ մեզ պետք են ամենտեղ, լինի աշխարհի որ ծայրում էլ լինի, Հայաստանում, Վրաստանում, արտերկրում։ Եկեք մեր զավակներին դարձնենք մեզ ու մեր ազգին պիտանի մարզիկներ։ Դա ոչ միայն մարդ արվեստ է, նաև ապրելակերպ, կյանքի ստիլ է։ Ոչ միայն մարդ արվեստ է, որ գալիս ես զալի մեջ, դա դոջո մեջ մարզվում ես, այլ կյանքի մարտարվեստ, սովորեցնում եք ես ճիշտ պահել, էտիկետը, ոնց հարգել մեծերին, սիրել փոքրերին ու սկզբից դառնալ մարդ, հետո նոր սպասել։